ինչես ինձ կանչել։ Չգիտես, որ վտանգավոր է։ Որովհետև հասկացել եմ, որ դու ինձ խափում ես։ Չհասկացա։ Ինչը չես հասկանում, մենք պայմանավորվածություն ունեինք ու դու դա չես կատարել։ Ես ինձ լավ չեմ զգում իրականում, բայց նաև չեմ էլ կարող հանձնվել, որովհետև բոլորը սպասում են, երբ եմ ես ընկնելու, իսկ ես չեմ ընկնելու, որովհետև հենց ընկնեմ կհարցակվեն։ Բայց արդեն ամեն ինչ պարզ է, բոլորը գիտեն ես ով եմ։ Լսի, Պոնտին քեզ է փնտրում։ Ու եթե ինքը իմանա, որ ես քո հետ հանդիպել եմ, լավ չի լինելու, որովհետև ես քո հետ գաղտնի եմ հանդիպում։ Իմ խնդիրը Պոնտիի հետ չի, իմ խնդիրը Աբոյի հետ է ու իր քրոշ տղու հետ։ Ասում ես Պոնտիի հետ խնդիր չունես, հա՞։ Դու մոռացել ես, որ մենք պայմանի մեջ ենք, որ պիտի օգնենք իրար։ Ես լավ հիշում եմ, դու օգնում ես ինձ, ես քեզ, բայց ոչ Պոնտիի դեմ դուրս գալով։ Ես նորից եմ ասում, իմ խնդիրը մենակ Աբոյի հետ է, ոչ թե Պոնտիի։ Այսինքն ես քեզ օգնում եմ, որ դու Աբոյի դեմ դուրս գաս։ Այո, Աբոյի։ Բայց ոնց հասկանում եմ, ես սխալ եմ արել, որ քեզ վստահել եմ ու քաշել եմ գործի մեջ։ Ինչ ես ուզում ասել։ Պապա, ես գտել եմ Լուիզին, բայց գիտես ում միջոցով, արշակի։ Ո՞նց։ Այդ ո՞նց է հենց Լուիզը աչքովը տանցնի իրեն կհարցնես։ Ես անդադար ստացվում եմ, որ ուզում եմ օգնեմ, տանում եմ հիվանդանոց, բայց պարզվում է, դա այդ ամեն ինչը հերթական տրյուկ էր։ Բայց ես քեզ ասի, չէ՞ տեղը տասես, կգայի ու… Այդ արդեն էական չի, այդ կինը հիմա շատ հեռու է երևի, ես ուղղակի չեմ հասկանում Պոնտիին ինչ պատասխան տամ։ Կամ Ագապին ինչ ասեմ, այդ աղջիկը անընդհատ զանգում է, ինչ-որ հարցեր է տալիս, ես չգիտեմ ինչ պատասխանեմ այդ երեխուն։ Ինչ ասեմ, ասեմ Ագապի ջան, կներես, մեր կյանքում մի կինը հայտնվե ու մեր հետ խաղա խաղում։ Հա, մենք էլ չենք կարում պատասխանենք, որովհետև թերագնահատել ենք մեր դիմացինին։ Ինչ ասեմ, ում խափեմ հիմա, Պոնտիին խափեմ, Ագապիին խափեմ, ո՞ր մեկին խափեմ, ասա։ Իսկ ինչի ես ուզում, Ագապիին խափես, ինչն ես խափելու։ Մենք պայմանավորվել էինք, չէ՞, որ իրարից ոչ մի բան չենք թաքցնում ու իրար չենք խափում։ Ես իհարկե հասկանում եմ, որ ես տանը անցանկալի հյուր եմ միշտ։ Ուղղակի մի քանի րոպեով եմ եկել, ինձ նենց հետաքրքիր է, ինչն ես պատրաստվում խափել։ Սարո հարցիս կպատասխանես։ Կպատասխանեմ, բայց ոչ այստեղ։ Չէ, կպատասխանես ու այստեղ, որովհետև ես հայրիկին խոստացել եմ, որ տնից դուրս չեմ գալու։ Դու էլի խոստումդ կատարում ես, տնից դուրս չենք գալիս, ուղղակի ուզում եմ առանձնանանք։ Հիմա ինչ չես գալիս, կամ տանը չէ ինչ տարբերություն, որտեղ մենք իրար հետ չենք, ըտենց ես ինձ վստահում։ Ես չգիտեմ արդեն, ում կարելի է վստահել, ում չէ, Սարո։ Որովհետև ստացվում է մեծ հաշվով բոլորդ խափում եք։ Սխալ ես ձևակերպում։ Չեմ ձևակերպում, լսածս կրկնում եմ։ Կթողնես բացատրեմ։ Փորձի։ Դե ուրեմն արի։ Փորձում եմ հիշողությունը թարմացնեմ։ Կարիք չկա, ես հիշում եմ։ Ես քեզանից ընդամենը խնդրել էի Սիմոնից ինֆորմացիա իմանալ Աբոյի ընտանիքի մասին։ Ես էլ քեզ ընդամենը օգնում էի շենքի թեմաներով։ Բայց ստացվում է, որ չես օգնել, որովհետև ես ինչ որ պետք էր իմանալ, իմացել քեզ ասել եմ, բայց դու չես օգնել ինձ։ Այսինքն, դու ինձ ուզում ես համոզած լինել, որ շենքի պայթյունը Աբոյի գործն է, բայց ես դա չեմ մտածում։
Իսկ դու պնդում էիր Պոնտին արել։ Ես վստահ եմ, որ Պոնտին եմ։ Սխալվում ես։ Գիտես ինչ շատ մարդիկ ուզում են համոզել, որ դա դու ես։ Ուզում ես, որ քեզ հակառակը համոզեմ։ Ես, Ավոն և մնացածը վստահ ենք, որ դա Պոնտին է։ Ու բոլորի նպատակն է Պոնտի աղջկան հասնելը։ Դու ասում ես Ավոն է, բայց ստացվում է, որ կարող է այդ ամեն ինչի մեղավորը հենց դու ես։ Ոնց հասկանում եմ, չեմ կարա ոչ մի բան թաքցնեմ, ամել վաղ թե ուշ ամեն ինչ կբացահայտվի, ավել լավ է ես քեզ ասեմ ամեն ինչ։ Ասա, Սարո, անհանգստանում եմ արդեն։ Ես դուրս եմ եկել այն մարդու հետքի վրա, ում Պոնտին այսքան ժամանակ փնտրում էր, այն մարդու, որ կապ ունի այդ շենքի պայթյունի հետ։ Ոնց Սարա, բա ինչի հայրիկ ինչ ես ասում այդ մասին, պետք է ասել, որ թելը գտել են կծիկը քանդելու, ինչ ես թաքցնում։ Ագապի, ես հիմա Պոնտին ոչ մի ինֆորմացիա չեմ կարա տամ։ Չհասկացա։ Ինձ պատմում ես, որ հայրիկին խաբելու ես։ Հա, պետք է սպասես, նայ չեմ խաբում, ասում եմ, որ բան կա, որ պետք է խոսանք դրա մասին, բայց հիմա չէ, պետք է սպասես։ Սարա, ինչի՞ սպասեմ, պատասխանի, որը տենց էլ չեմ ստանալու։ Դե իհարկե, Ագապի, դու նստի նորից հիմարի պես սպասի, քեզ հետո ինչ-որ պատասխան կտան, երևի կխափեն ու դու հիմարի նման նորից կհավատաս, սիրահարված ու թաց աչքերով, չէ՞։ Կամ դու ինձ ասում ես ամբողջ ճշմարտությունը, կամ ես ինքս իմ հարցերի պատասխանները կստանամ, Սարո։ Ագապի, լսի, ես քեզ հավատում եմ, Սարո, ես քեզ հավատացել եմ, ես նույնիսկ քեզ պաշտպանել եմ, որովհետև դու ես տենց ինձ ասել, որ դու ատում ես սուտը, տենց էիր, չէ ինձ ասում, ես հիմա ինչին հավատամ։ Ասում եմ, հիմա էլ ասում եմ, որ գտել եմ այդ մարդկանցից մեկին, ում Պոնտին փնտրում էր։ Հասկացանք, ու… ու… չեմ կարա հիմա ոչ մի բան ասեմ իրան դրա մասին, ու դրա համար լուրջ պատճառ ունեմ, որ այդ մարդուն թաքցնեմ։ Սարա, դու լուրջ պատճառ ունես հայրիկին խաբելու։ Ատենց մի արտահայտվի, եթե տենց չի։ Ոնց արտահայտվեմ, միատ ինձ ասա, խնդրում եմ, ճշմարտությունը թաքցնելը նույնն է, ինչ որ խաբելը, չես հասկանում դու։ Ուզում եմ հասկանաս ինձ։ Պատկերացրու, նույնը ես քո հետ անեի, կհասկանայիր ինձ, ոնց կվերաբերվեիր։ Ասեի, գիտես ինչ, Սարո, ես քեզ չեմ խաբում, բայց ճշմարտությունն էլ չեմ ասում, ոնց կընդունեիր, ասա։ Ագապի, սուտ կա, որ ճիշտ արժի, այդ ճիշտը մեզանից ահագին բան է տանելու, հասկանում ես, բարդացնելու է մեր կյանքը։ Հիմա ես քեզ ոնց բացատրեմ, ախր չեմ կարում բացատրեմ, որ մինչև վերջ չեմ կարա անկեղծանամ, չեմ կարում նորմալ քեզ բացատրեմ այդ ամեն ինչը, համ էլ ես այդ կնոջ հետքից արդեն դուրս եմ եկել, չգիտեմ ուրա։ Ես քեզ ասում եմ ամեն ինչ նենց ոնց որ կա, որ մի օր հանգարվ չպարզվի, որ ինձ տեսել են ինչ-որ մի հատ կնոջ հետ մի վայրում ու դու սխալ հասկանաս այդ ամեն ինչը։ Հասկացա, բա տենց ասա, շատ սխալ ժամանակ ես ընտրել, գիտես, ճշմարտությունն ասելու։ Դու ոչ թե հիմա ինձ ճշմարտությունն ես ասում, այլ ուղղակի գիտես, որ վտանգ կա, սենց թե նենց կբացահայտվի, ձեզ տեսել են, ես կիմանամ, մենք կիմանանք, դու հիմա ուղղակի քեզ ապահովագրում ես, ոչ թե ճիշտն ես ասում, այդ է տարբերությունը։ Ու գիտես ինչ, ես հայրիկին խոստացել եմ, որ ոչ մի բան իրանից չեմ թաքցնելու, ինչ ուզում ա լինի, ընտանիքում սուտ չպիտի լինի, հասկանում ես, չնայած շատ դժվար է մեկին բացատրել ում ընտանիքում։ Շարունակի, դե շարունակի, ինչ էիր ուզում ասեիր, որ նույն հարկի տակ ապրում ենք ստի ու գաղտնիքների մեջ, հա, հետ էիր ուզում ասեիր։ Իմ գործը չի։ Thank you.
Ինչպեսի, համ ասում ես, որ ճանապարհից չհայտնվեմ, համ դու ես ինձ զանգում։ Պետք է հանդիպենք։ Ինչ հանդիպել, ես էլ ոչ մի ծառայություն չեմ մատուցում։ Ասում եմ… Հաջողություն, Էրիկ եղավ արդեն։ Չես մարսելու։ Ալո, եթե աբոյի տանն ես, անուն ես հանկարծ չտաս, պիտի հանդիպենք։ Հանգիստ եղի, դու աբոյի դեմ ոչ մի բան չես անում, այլ հակառակը մի բան էլ օգնում ես, կհանդիպենք, կասեմ ինչ ես անելու, հեսա հասցենք ուղարկեմ։ Ագապի, մի ռոպե կսպասես։ Ուզում եմ մենակ մնամ։ Եթե ամեն դեպքում ստիպված լինենք կանգնելու անցյալի առաջ, այդ դեպքում ես անցյալից եկած ոչ մեկի առաջ երես չեմ թեքելու, որովհետև վախենալու բան չունեմ, ու մեկ էլ անցյալն ընդունում այն մարդը, ով այդ կյանքը բաց ճակատով ապրել։ Նստի Բոնդի։ Լավ կլիներ, գասոն էլ ներկա լիներ։ Ես չգիտեմ ինչի ես եկել Բոնդի ու ինչ ես ասելու, բայց ես քեզ արդեն ասել եմ, որ ես էլ ասելիք ունեմ, ու այն ինչ որ ասելու եմ գարսոյին չպտի հասնի։ Գարսոն ես անգամ մեր խոսակցությանը չի մասնակցելու։ Ես իրա հաշվով բացահայտումներ եմ արել, ու նենց բացահայտումներ, որ կասկածներս կրկնապատկվում են։ Դու գարսոն երբեք էլ չեք կարողացել մի ճանապարհով գնալ։ Ու դրա համար պատճառներ կան։ Իսկ հիմա այդ պատճառները ավելի լուրջ են ու հիմնավոր։ Բոնդի, իմ տանից ինֆորմացիա դուրս գալիս, խոսքս արշակի մասին է, նենց ինֆորմացիա, որ վերաբերվում է Գուրգենին, արշակին, իմ ընտանիքին, ուրիշ ոչ մեկին, ու պարզվում է, որ այդ ինֆորմացիա պատվիրողը գարսոնը։ Գարսոն ինչի պիտի հետաքրքրվի արշակով։ Այդ հիմա իրար հետ կփորձենք հասկանալ, ես էլ գլուխ չեմ անում։ Գարսոն ինքն է խուսափում այդ շենքի ու շենքի թեմաների հետ կապված բացահայտումներից։ Մենք հասկանում ենք ինչի, որովհետև այդ պայթյունի մեղքի ամենամեծ բաժինը գարսոյինն է, մենք հո գիտենք։ Բայց ամեն դեպքում ուզում է իմանալ արշակը բարեկամներից ում հետ է շփվում։ Այդ հարցը ինձ էլ է արդեն սկսում հետաքրքրել։ Այ, ծանոթ մարդա չէ։ Յատրոսն է,
մեր բժիշկը։ Ավոնը։ Մեր տուն էր գալիս գնում։ Երբ որ ինչ-որ մեկին հնարավոր չէր տեղափոխել հիվանդանոց, գալիս էր ուղղակի շատ հանգիստ, տանը բուժում և այլը։ Ու ասեմ, որ երբեք թույլ չի տվել, որ ինչ-որ բան կասկածենք։ Ու պարզվում է, որ յատրոսը Ավոնա, Արշակի հորեղբայրը։ Բայց ո՞նց։ Ես ու Ավոն երբեք չենք հանդիպել։ Ես մենակ իմացել եմ, որ Գուրգենը Ավո անունով ախպեր ունի։ Մարդը շատ հանգիստ, շատ սիրուն եկել է ու տանս մեջ տեղավորվել է։ Որ ինչ։ Որ հասկանա թույլ կողմերս որն է, ու որ հարվածելուց նենց հարվածի, որ տապալի միանգամից։ Ավոն, որ իմանա եկել եմ քո այդ հանդիպման, իմ համար շատ վատ ալինելու։ Մի օր ուղղակի թողում դուս ես գալի, ոչ մի տեղեկություն չտալով։ Էդ քո գործը չի։ Ես չեմ գալիս, որովհետև դրա համար լուրջ պատճառներ ունեմ։ Սխալ ունեմ առած Աբոյի առաջ ու Ավոն տեղյակը դրա մասին։ Ինձ կանչելու նպատակդ։ Չեմ ուզում ես էլ հայտնվեմ սև ցուցակում։ Դու Աբոյից ոչ մի բան չես թաքցնելու։ Գնում ասում ես, որ մենք հանդիպել ենք։ Ասում ես, որ ես հասկացել ու ընդունում եմ բոլոր սխալներս։ Ու նաև ասա, որ իմ մեղքով չես ամեն ինչ եղել, իմ գլխին սարքել են։ Այսինքն։ Այսինքն այդքանը դու ասա, ինքը մնացածը կհասկանա։ Ու իմացի, որ սրանով Աբոյին ես ծառայություն մատուցում։ Այսքան բան։ Լավ։ Ես ամեն գնով այդ Ավոյին պիտի գտնեմ, պիտի հասկանամ ուրա ինքը։ Ինքը վաղուց երկրում չի, այսինքն ես հետվես գիտեմ, չնայած արդեն սկսում եմ կասկացել։ Հասկացան, բայց հետ գալը պրոբլեմ չի, չէ։ Արի դու Արշակին կանչի, խոսենք հետը։ Կարող ինքը կապի մեջ է։ Ինձ թվում է կապի մեջ է, որ Գարսոյի պոչն էլ տրորվել է, բայց դրանից է սկսել Արշակով հետաքրքրվել։ Ես համոզված եմ, որ ստեղ մի բան կա։ Պոնտի, Արշակը էլ էստեղ չի ապրում, փորձում է հասկանալ Գուրգենը ոնց է մահացել, ինքն էլ Ավոյին փնտրում ու մի բան հաստատ եմ ասում, ինքը գաղափար անգամ չունի որտեղ Ավոն։ Ես էլ քո նման շունչս պահած սպասում եմ, որ մի օր Ավոն կանգնելու է մեր առաջ ու արդարություն պահանջի, ինչ ենք ասելու։ Ու ինչ եմ, այդ արդարության համար մենակ ես պիտի պատասխան տամ, կամ իմ երեխեն։ Այդ ճիշտ է, չէ՞ ո՞նց է տենց ստացվում։ Ինձ զանգում է մի լրագրողուի ու շատ բացահայտ ասում է, որ թիրախում Ագապիս է, բացահայտ։ Ասում է, որ Ագապիի կյանքով կարա մենակ ես պատմություն ավարտվի։ Դու պատկերացնում ես, չէ, ինչի մասին է խոսքը։ Ու պատկերացնում ես, չէ, որ դա ուղղակի չի կարա լինի, քանի դեռ ես շնչում եմ, քանի դեռ ես կանգնած եմ ոտքի վրա, դա ուղղակի չի կարա։ Ինձ տեղեկություն տուր, ուղղակի օգնի, որ ես գտնեմ այդ Ավոյին։ Դու մի բան պիտի իմանաս, չէ։ Ես
քեզ։ Սարո։ Աղջիկս։ Աղջիկդ։ Իմ ագապին։ Ես իմացել եմ, որ վատ բան է պատահել։ Ցավակցում եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Սարոն Սիմոնի տղենա։ Կլինի քեզ մի բան խնդրեմ։ Հանգիստ ասա, բանես, հաշվի իմնա, իմ տղենա, Սարոյից մի նեղվի։ Հիմա կպատասխանեմ քո հարցին, թե ինչ ենք մենք էստեղ, որովհետև էստեղ մենք մենակ ենք։ Մենակ ես ու դու, մեզ ոչ մեկ չի խանգարի, որ մենք նորմալ խոսենք իրար հետ ու հասկանանք իրար։ Ուզում եմ մեր կյանքում միշտ այդպես լինի, ուզում եմ միշտ իմը լինես, մենակ այսօր չէ, ուզում եմ միշտ ամբողջ կյանք իմը լինես։ Գիտես, ես հիշում եմ, որ դու ասում էիր, դու Պոնտի աղջիկն ես, ես Սիմոնի տղեն եմ, որ մեր կյանքում շատ մութ էջեր կան, որոնք դեռ չբացահայտված են, բայց ագապի ես այդ ամենը դրել եմ մի կողմ, դրել եմ մի կողմ ու առաջ եմ անցել, որովհետև այս կյանքում մենք ենք, այդ բոլոր հարցերը թող ինձ մնան, մենք առանձին անհատ մարդիկ ենք, մենք ագապի կարանք որոշենք մեր ճակատագիրը, հասկանում ես ինչ պարտադիր նման լինենք իրանց։ Սարո, ինչ ուզում ա լինի, ես իմ վերաբերմունքը քո հանդեպ չեմ փոխելու։ Խնդրում եմ, նենց բանը մի ընդհատի, մի ընդհատի, լսի ինչ եմ ասում, ամենակարևորը սկսվեց այն պահին, երբ որ մենք նոր ծանոթացանք։ Հա, ու որ նոր ծանոթացանք, մինիմում ուզում էի քեզ սպանել, այդ տենց նյարդերիս վրա ազդում էի։ Իսկ հիմա հասկանում ես, որ մինիմումը կմեռնես, եթե ես չլինեմ քո կյանքում։ Երևի ես ու դու ամեն դեպքում իրար հետ ոչ մի ճանապարհ չենք կարող անցնել, Սար։ Հարկավորությանն էլ չհասցրեցիր գալ։ Ախր գնալուցդ առաջ ասել էի, որ չի դիմանա աղջիկս։ Ատում եմ ինձ, Երանի ես էլ էտ օրը պապայի հետ գնայի։ Դու էլ ես մտածում, որ ես անարժան զավակ եմ, որ ես երբեք չեմ կարողանա այդ մեղքի տակից դուրս գամ, որ անշնորհակալ եմ։ Ինչքան պտտվեցի մեկ այլի եկ այս տուն, որտեղ ինձ միշտ սպասում է, որտեղ ես կարող եմ մտածել, թե ինչ եմ անելու հետո։ Շնորհակալ եմ քեզ, Թերես։ Դու արեցիր են ամեն ինչ, ինչ ես չկարողացա անել իմ հոր համար։ Ու եթե երբևէ մտածես, որ ես անարժան զավակ եմ, դա այդպես չի կներես ինձ։ Գիտեմ, աղջիկս, գիտեմ։ Որը ժամանակ եստեղ կմնամ, պիտի տեսնեմ, ինչ պիտի անեմ հետո։ Ամեն ինչ լավ կլինի, աղջիկս, մի մտածի։ Գարսո, զանգել եմ տեղդ իմանամ, ասացիր, որ կարևոր բան ունես խոսալու։ Այդ որ զանգում եմ քեզ,
ասում եմ, որ գաս, այդտեղ չի ասում, որ պետք է գաս։ Թե պետք է մեջդ էփես հասկանաս։ Դու միջև հիմա չես հասկացել ու հետ գործում ես։ Ինչ ես փորձում հետս համեմատվել, հա՞։ Հա, դու աշխատում ես, լավ ես աշխատում, լավ ես գործերդ անում, բայց երբեք չփորձես հետս համեմատվել։ Գարսո, քո պատճառով ես ամեն ինչ կորցրեցի։ Ունեի փող, հարգանք, պատիվ, ապոյ մոտ դիրք, իսկ հիմա ոչ մի բան չունեմ։ Հիմա էլ ուզում եմ գամ կողքդ լինեմ, ասում ես, որ պետք չի։ Բա գործ չունեմ, բա ինչ անեմ հիմա, ուր գնամ։ Այսինքն ուզում ես ինձ համար ծառայություն մատուցել, ճիշտ եմ հասկացել։ Շնորհակալ եմ, որ ինձ ընդունեցիր։ Թե ես երբ հակո առաջ դուրը փակել, որ հիմա չընդունի։ Հիմա տեսնեմ գլխիդ ինչ ա եկել պատմի։ Լավ, կհանգստանաս, հետո կխոսես։ Իմ բարի թեր ես, աղջիկս։ Առաջ որ քո համար ծառայություններ էի մատուցում, միշտ մտածում էի, որ աբոյին պիտի պատասխան տամ, ու վատ էի զգում ինձ։ Իսկ հիմա ես ազատ եմ, աբոյի մոտ էլ չեմ աշխատում։ Ու էլ ոչ մի բանի համար ինձ մեղավոր չեմ զգալու։ Ու ի վերջո ես ուղղակի փողի դիմաց ծառայություններ եմ մատուցում, այդ իմ գործի բնույթն է։ Ուրեմն։ Ուրեմն ինչի՞ չէ, կարամ նաև քո մոտ աշխատեմ։ Ուղղակի ես ամեն ինչը պիտի հիմա ստվերում մնա մի որոշ ժամանակ, քանի որ դու էլ հասկանում ես ինչի, ինձ ավելորդ հաշիվներ պետք չեն հիմա։ Մնում է հասկանամ ինչ պետք է անել ու անցնենք գործի, այդքան բան։ Այդ ուրիշ բան։ Լավ, արի մոտ ես ամեն ինչ կբացատրեմ քեզ։ Լավ։ Սարո, ես էսպես չեմ կարող։ Արի գնանք հայրիկին ասենք, որ խոսելու բան ունենք հետ։ Ինչի մասին։ Խնդրում եմ քեզ, արի գնանք պատմենք այն, ինչ գիտենք, հետո թող ինքը որոշի ինչ ա ուզում անի։ Ես քեզ չեմ ուզում կորցնել, Սարո, իսկ սենց ես քեզ կորցնում եմ, հավատա։ Արի գնանք պատմենք, որովհետև սենց թենց ես պատմելու եմ, բայց ես չեմ ուզում քո դեմ քայլ անեմ, բայց եթե դու չպատմես, ես ստիպված եմ լինելու պատմել։